Roman, sen sağsın. Sen sağsın. Ովքեր որ հասցրեցին տեսնել, այո, այդ հայ հոյանքներին տերեմ, բառացի տառացի։ Ուղղակի չեմ ուզում դա մնա։ Որտե՞ղ ես անընդհատ ուզում եմ ես զզվելի հայ հոյանքը խառն խոսք է լինի, բայց անընդհատ հասնում է այս տեղներից, որ մենք էլ տղա ենք։ Մենք էլ տղա ենք, բան ենք ասում։ Արա ստեղները սա արդեն, արա։ Ինչքան ձեզ ասենք, ուրեմն գամ 0-ից։ Գամ 0-ից։ Կներեք ժողովուրդ ջան, ես այլ կերպ չէի կարա։ Ես անաչի որ ջնջեցին ես նեղվեցի կա։ Անտա կարակա։ Ովքեր հասրել են ֆիքսել այդ ճակ տվածների ճամբարից, թող իմանան, որ ես հիշում եմ ինչ եմ ասել ու սաղ ասածներից տեր եմ։ Անբարոյականների զավակների մասով ամեն ասածից տեր եմ։ Սա դրեցինք մի կողմ։ Ուղղակի չեմ ուզում կեղտոտ խոսքեր մնան համացանցում։ Սենց ձեզ ասեմ, Իշխան Սաղաթելյան, քեզ հելում ելույթ ես ունեմ, ուրեմն սաղ կյանքս, հատկապես վերջին շրջանում, քեզ չեմ էլ ցանկացել անդրադառնամ, երբեմն ստիպված եմ եղել։ Դու քեզանից ոչ մի բարոյական որակ չներկայացնող անձնավորություն ես։ Այն մի մատ երեխին, որ դեմը դրած կալյասկով քշելով գնում էր, քո երեխան է երևի։ Դու մտածի իրան ինչ ես պատմելու։ Դու մտածի, որովհետև այսօր մենք կանք, վաղը կարող է չլինենք, բայց պատմությունը խոսալու է, իսկ ինքը այդ վաղ լինելու է։ Այո, խոսալու է պատմությունը, խոսալու է երկիր վաճառողների մասին, երկիր նվիրողների մասին, երկիր թուլացնողների, երկիր վերջացնողների մասին։ Դուք այդ ցեղ ձեր լակոտ լուկուտներով, ուրեմն ես ձեզ սատարողներին եմ ասում, Քոչարյանին սատարողներ, ես միշտ զուսպ եմ վերաբերվել, ու միշտ անգամ կոչով եմ հանդես եկել, որը ձեզանից ոչ մեկի բերնից կյանքում չեմ լսել, արա։ Կյանքում, տարի ու կեսվա մեջ ոչ մի անգամ ձեր բերանից, ձեզանից որևիցե մեկի բերանից չեմ լսել, որ ախպեր, լավ, չի կարելի մարդկանց բշտել իրաց քաղաքական հայացքների համար, բան ունես ասելու, ասա։ Այս բանը ոչ մեկից էլ չեմ լսել, ուրեմն ես ձեզ ասում եմ, արա, ձեր դեմը կանգնած մոտ 700 000 մարդու մասին է խոսում։ Ասում է ովքեր, որ իրա կողքին էր, իսկ իրա կողքին քվեով 700 000 մարդ ծիշկայա դրել, դավաճան են, կիսում են այդ դավաճանությունը։ Հիմի ես ավտարիտետնի ապացույցներով ասում եմ, դավաճանել է Ռոբերտ Քոչարյանը Հայաստանի Հանրապետությանը և Արցախի Հանրապետությանը, դավաճանել է Սերժ Սարգսյանը Արցախի Հանրապետությանը և Հայաստանի Հանրապետությանը, ու որևիցե մեկս անձամբ ես իմ մասին ասում եմ, անձամբ ես այդքանից հետո երբևիցե ոչ Քոչարյանի, ոչ Սերժի հետևորդների, նրանց գաղափարը կիսող իմ քաղաքացիներին մի հատ թթու բառ ասած չկամ։ Ով էլ ասել է, տեսել եմ մի քիչ շատ են ասում, մտել ասել եմ, ժողովուրդ ջան, չի կարելի, մեր հայրենակիցներն են։ Ես այդ ամեն ինչը կարում եմ ապացուցեմ, ինչի հակառակը ձեզանից ոչ մեկը չի կարա ապացուցի։ Ուրեմն սենց այդ անբարոյականների կողքին կանգնած ցանկացած մեկը կիսում է նրանց ասած ցանկացած արտահայտությունը։ Ու այսուհետ ասում եմ ձեզ, դուք ծախողն եք երկրի կամ դրա սատարողն եք, փաստերով իմիջայլոց, փաստերով, թղթով, ստորագրություններով, ոնց եք վաճառել երկիրը։ Մեկդ ֆրայք, արա, այ համբալներ, մեկդ ֆրայք, ասեք Իշխան, չափերը տանցնում ես արդեն, մեկդ ֆրայք, վախտին ասեք Գեղամ, չափերը տանցնում եք, մեկդ ֆրայք, վախտին ասեք Մանուկյան, չափերը տանցնում եք, ռազո տենց եք ուզում, ատենց, դավայցե, ով Քոչարյանի գործունեությունը արդարացնում է, դավաճան լրպի ծնունդը, այդ կան բան։
Ես Նիկոլ, Նիկոլ չգիտեմ, գնացեք դուք որոշեք։ Ես հետ եմ ասում։ Ով որ մարտի 1-ը արդարացնում, ով որ հոկտեմբերի 27-ը արդարացնում, ով որ Ղարաբաղցի հայաստանցի տարբերության մեջ սեպ տարբերություն է գտնում ու սեպա խրում, ով որ բանակա թուլացնում, ով որ մարդկանց տնից հանում, լարում է, տունը քանդում է, վրեն բիզնեսա դնում, ով որ բարևի համար մարդա սպանում, ով որ այս երկրում մինչև քոքը մաշացնելու բան ունի, սաղ լրբի ծնունդ են, այդքան բան։ Տրամաբանորեն, ես կամ բան ասում եմ, ստանալու կա ամեցեք, տեղս եք գիտեք, համարս եք գիտեք, ինձանից բաց, ձեզանից ոչ մեկը կյանքում չեք, կյանքում ոչ մեկը, տարացի օր են, ես կամ բան։ Հելել ես արա, այդ ֆունտիկ, խոսում ես, որ ով որ Նիկոլին սատարում է, նա դավաճան է կամ կիսում է դավաճանությունը, այսքան դավաճան է, էլի իրտոգում, ոնց ֆրում է դավաճան ես ասում, ուրեմն լսի, այլ դավաճան անբարոյականի զավակ, իմ, ես խիեմ քեզ հենց կոնկրետ խլեշ ասում, իմ ծնողը, դու իմ ծնողին նույնպես ասում ես դավաճան, որտեվ իմ ծնողը նույնպես սատարում է, ու տենց 750,000 մարդու, ընդեղ կան սրբություններ, ընդեղ կան բալիկներ, ընդեղ կան ծնողներ, ընդեղ կան կանայք, այս արտահայտությունը քո արտահայտությունն է, դու անբարոյականի զավակ ես այդ պորճի սերունդ, դավաճանությամբ այս երկիր, լյովիկը գնացել էր, ինչ-որ նկարներ էր գցում հրանոտներին, կողքը նկարած ճշտել ես, ինչ լակաթիա է եղել արա, ո՞ր մեկի թուլին նայեցինք, շիզոֆրենիկ հոգեկան հիվանդ են արա, մեկը բանակում չի ծառա է, պատերազմի ժամանակ ոչ մեկի չեն, ուզում ես դաշնակների խմբի մասին պատմություններ պատմեմ արա, այդ ճակտված, այդ ճակտվածի ծնունդ, ուզում ես, ձեր այդ քաղաքական խոսքու զրույցը դուք չեք կարում նենց կառուցեք, որ ժողովրդին ու հանրությանը չկպնեք, բան ունեք բացատրելու, նկարագրելու, չգիտեմ, կհավատանք թե չէ, դա հարցի մյուս կողմն է, խոսացեք, ես ինչ եք խոսում արա, հաշիվ տալիս եք ձեզ ինչ եք խոսում, այ համբալ մի տարի է ընտրություններն անցել է, որից 3 ամիսը ձեզ չեն տենում ազգային ժողովում արա, այ էշ, այս սաղ բազարների մեջ անելիք չունեք դուք արա, դրել եք ստեղ ընդեղ բան եք անում, դե մենք գիտեք ոնց, մեզ քվեի են տվել, որպեսի սրանց հեռացնեն, բա մեզ էլ, մենք էլ քվեի են տվել, որ ձեր նամը լացասվի, լացասել է մի ձեր նանը, կլնի ճիշտ, կընդունեք այդ ճիշտը, ընդ որում ավելի ճիշտ, քան ձերն է, երրակի ավել, ուրեմ բոլոր նրաց եմ ասում, բոլոր են լրբի ծնունդներին եմ ասում, ովքեր որ ընդհանրացնում են թեման, ովքեր որ ժողովրդի մի մասնիկին կպնում են, մի շատ կարևոր մասնիկին, այնվոր ով Նիկոլին է սատարում էսա, են Նիկոլին է սատարում էնը, արա ոնց, ստացվում է իմ ընտանիքին եք կպնում, ստացվում է 700,000 ընտանիքի եք կպնում, ձեր ընտանիքին ինչ ասեմ, մենակ ես 700,000 անգամ քիչ եմ ասում, ուրեմն դուք կարաք պազմապատկեք 700,000-ով, ընդունեք, վայելեք, այդքան բան, ուստակ մուլտիկ չխաղակ արա,
Բան չունեք ասելու։ Այսօր Լավրովը Ադրբեջանում հայտարարություն արել։ Հայտարարություն արել Լավրովը Ադրբեջանում։ Բան չունեք ասելու։ Թե դեսպանատան տեղը չգիտեք արա։ Թե Մոսկվայի տեղը Ռուստամյանը չգիտի արա։ Case of President Restaurant-ում, այնտեղ հաստատ ռուսներին էր հանդիպում, թե թուրքերին էր հանդիպում Ռուստամյան։ Ոնց կարանք մի հատ ճշտենք։ Ում էր ինչ տարել ծախելու քեյսով, քեյսի մեջ մայկա տռուսիկ էր, զուբաչիստկա էր, ինչ էր։ Այսօր Լավրովը Բաքվում հայտարարություն էր անում, ասում էր Ղարաբաղ չկա, սահմանների հարցը ես շատ գիտեմ, ոնց ուզենք։ Ես ինձ ասեմ, ես պատկերացնում եմ, եթե հենց հիմա մի հատ ավերիչ պատերազմ սկսվի, ոնց են իրանք իրանց սրտի խորքում ուրախանալու, որտեվ իրանց երազանքն է այդտեղ փորձելու կատարվել։ Դուք ով եք այ ոչխարի ծնունդներ, որ գա կանգնեք, միկրոֆոնը վերցնեք, իմիջիալես մտես ոստիկանությանը։ Մի հատ ոստիկան ժողովուրդ, կասար սենց ասեմ, սենց ասեմ, երկու շաբթի օրը, այսօր ամսի քանիսն է բաբշե, 24-ը, ինչի երկու շաբթի օրը, որ հա ոչմ երկու շաբթի օրը կարանք հանգիստ հավաքվենք, հելնենք գնանք ԱԱՑ-ում, կոնկրետ դիմում գրենք, ասենք ախպեր, մեզ վիրավորում ա, նա համարում ա երկրի ղեկավարին Դավաճան, մենք այդտեղ բան չունենք ասելու, երկրի ղեկավարն ա, ես շատ գիտեմ, կարող էև Դավաճան ա, բայց առայժմ առանց փաստերի տարուք է սա ասում ա էդի, ես մարդուս բացատրություն վերցեք, որովհետև ինքը դրա միջոցով վիրավորում ա մեզ, մենք այդտեղ Դավաճան չենք տեսնում, մենք այդտեղ տեսնում ենք մարդ, ում ընտրել ենք, ով վարչապետ ա, կներեք, այդքան ենք հասկացել, մի հատ էլ ես մարդուն կանչեք պատասխանատվության, թող ու բիդի տանի, ուրեմն սենց երկու շաբթի օրը, ժողովուրդ ջան, առավոտյան ժամը 11-ին, լավ, Կիրակից հետո մի քիչ բան, ովքեր համաձայն են, որ կարող ենք գնալ ոստիկանություն դիմում ներկայացնելու, կխնդրեմ, ովքեր որ Երևանում ապրում են ու կարող են գալ, ներկա գտնվել, կխնդրեմ պլյուսներ դնեն, կամ պլյուսներ դնեն, կամ կապվեն, կամ չգիտեմ ոնց, մի հատ էլ այս հարցին մենք պետք է լուծում տանք, մեռան ժողովրդին վիրավորելով, ով Նիկոլի Կոխնա էսա, ով Նիկոլի Կոխնա էնա, ովքեր ինչ տեսել ու լսել են, վերցնում են, պահում են իրանց մոտ, ֆիքսում են, քաշում են իրանց հեռախոսի մեջ, ովքեր լսել են մատնենց ընդհանրական արտահայտություն, որ գտնում են, որ վերաբերում է բոլորիս, հավաքում են, գելում, գնում են ոստիկանություն, վարչություն, գնանք տեսնանք էս հարցը ոնց ա լինում, գնանք միասին, ես մենակս չեմ կարա, հինգ հոգով էլ չենք կարա, տերնում ենք, գնում ենք ոստիկանության վարչություն, կոնկրետ հայտարարություն ենք տալիս, բոլորի դեմ, ով ում դեմ ինչ լսել ա, ինչը ֆիքսած ունի, ֆիքսած, լսելով չէ, որ լսել եմ ցես, լսել եմ նեշը, այդ իրանց միտինգներն էլ, ժողովուրդ ջան, լուրջ եմ ասում, իմ ժամանակը կարա չհերիքի, 24 ժամ ա բոլորիս մոտ, ես ունեմ խնդրանք, ես իրանց 45 օր Ֆրանսիայի հրապարակում լիքը անպատվել են մեզ, ովքեր կարող են, ելույթները քաշում եք ձեր հեռախոսի մեջ, որը որ վերաբերվում ա բոլորին, Նիկոլին պաշտպանողներ, Նիկոլի կողմնակիցներ, եւ այլն, եւ այլն, եւ այլն, այս ամեն ինչը հավաքում ենք, երկու շաբթի օրը ժամը 11-ին ոստիկանության վարչություն,
Ոստիկանության վարչությունը գտնվում է Խանջյանի վրա։ Խանջյան Սայատնովա Խաչմերուկից մի քիչ վերև։ Եթե համաձայնեք, ասեք։ Կարող ենք այնտեղ հավաքվել ու որոշել, որ օրինակ ԱԱԾ-ը կարելի է գնալ նաև այնտեղից էլ մոտիկ է։ Կարողանում ենք այդքան բան անել։ Թե թողնենք անձնական թշնամական դաշտում ես ամեն ինչը։ Սրանց վերջ պիտի լինի, թե չէ։ Գնում կանգնում ենք գլխներին, ասում ենք, եկեք աղբյուր ջան, այ հեսա, ասել են Նիկոլինով սատարումա դավաճանը, Նիկոլինով սատարումա էսա, էնա, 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 էնա։ Ով ինչ կարում է, եկեք պայմանը, դեմը շաբաթ կիրակի է, ով ինչ կարողանում է, հավաքում է, կոնկրետ, բայց բանով չէ, ոչ թե գցեք ձեր մոտ, այլ քաշեք հեռախոսի մեջ, որ հետո հանկարծ ուզենան իրանք ջնջեն մաքրեն, չստացվի, հավաքում եք հեռախոսի մեջ, զագրուսկա եք անում, մի Ռուզան ջան, մենք էլ այդտեղ սխալ ունենք։ Կսացի, քեզ պիտի տանեն վիրահատության, չեն տարել։ Քեզ շուտափույթ ապակինում ցավը տան։ Մենք այդտեղ անել, մեզ են վիրավորում։ Ինչ ա պատահել որ։ Սաղովի հավաքում գնում ենք, ասում ենք հենց հեսա։ Տեղում կգրենք, սիրոն, ոնց որ են ազգային ժողովի մոտ արեցինք։ Սիրոն կգրենք, կներկայացնենք, ճպցնում ենք, ստորագրություններով գրկում ենք ներս։ Ուսաղովի տեր ենք կանգնում, որ գործը առաջ գնա, թե չէ սա չա նշանակում։ Իմ երեխեքին, ասենք իմի մի 20 տարի անցավ իշխան, անցավ մի 20 տարի, ես ճիշտ էի, օրինակ, բայց իմ երեխեքի մեջ մաղձը մնացած է լինում։ Դու կարողանում ես պատասխան տալ, արա, դու խես մտում իմ տուն, Պողոսի տուն, Պետրոսի տուն, դու ով ես այդ ֆունցիկ, դու ով ես, այդ չընթրլո, այդ չմո, այդ չաթո, դու ով ես, կոնկրետ քեզ ով հետևում է օկունյա, հետ սենց, դու դավաճան ես, դու դավաճանին սպասարկող անբարոյականի զավակ ես, ես տենց, դու գնա որոշիք ու բալիկին ինչ ես պատմելու, չէ, դու չես պատմելու, դու չես ասրելու պատմես, իմ կարծիքով դու այլ վայրում երկար նստած ինչ-որ բաներ ես սպասելու լինում, ես կպատմեմ, թե դու ով ես, Եղավ է վուցըն,